Ես ուզում եմ շնորհավորեմ քեզ։ Շնորհավորեմ եկեղեցու ծննդյան օրվա կապակցությամբ։ Այս օրը 2000 տարի առաջ եկեղեցին ծնվեց։ Սա եկեղեցու ծնունդն է թանկագիներս։ Սա պատմական օր է երկնքում, թե երկրի վրա։ Այո, սա պատմական մի օր է։ Այո, այս երազանքը Աստծո սրտում էր, մինչև որ նա կստեղծեր երկիրը, երկինքը, մարդկությունը, այս օրը նրա սրտի մեջ էր։ Այս երազանքը նրա սրտի մեջ էր, որը իրականացավ հազարամյակներ հետո։ Հիշում ես, որ Աստված տեսավ, որ Ադամը մենակ է եւ տխուր, եւ ասես մի օգնական շինեմ նրան համար, եւ որտեղից շինեց։ Նրա կողքից նա հանեց Եվային։ Ադամի կողքից հանեց Եվային։ Այդպես էլ եկեղեցին ծնվեց Քրիստոսի կողքից։ Ինչպես որ Եվան արարվեց Ադամի կողքից, միչև որ Ադամը քնած էր, այդպես էլ միչև որ Հիսուսը ննջեց, նրա կողքից դուրս եկավ եկեղեցին։ Երբ որ գեղարդով ծակեցին նրա կողքը եւ ջուրը եւ արյունը առանձին-առանձին հոսեցին, եկեղեցին ծնվեց հենց այդտեղ։ Եկեղեցու սկիզբ այդտեղ եղավ։ Եվ ինչպես որ գրված է, որ Ադամը մենակ էր, դրա համար մի օգնական նրա համար հարմար շինվեց, այդպես էլ Հիսուս Քրիստոսի համար հարս եկեղեցի պիտի լիներ։ Եվ այդ օրը հարս եկեղեցին ծնվեց։ Սկսվեց եկեղեցու առաջագործությունը, որի մասին ես այսօր կխոսեմ։ Գիտես, մեկ անգամ մի օրենսգետ մոտիկացավ Հիսուսին, ասեց. Թույլ տուր հետևեմ քեզ։ Հիսուսը ասեց. Աղվեսները որջեր ունեն, երկնքի թռչունները բույներ ունեն, մարդի որդին գլուխը դնելու տեղ չունի։ Հետաքրքիր է, չէ՞, մարդի որդին գլուխը դնելու տեղ չունի։ Ինչի մասին էր մտահոգված մեր Տերը, միթե հյուրանոցով, բարձով, ինչով։ Այո, նա ասում էր, ինձ պետք է մարմին։ Ինձ մարմին է պետք, որի վրա կդնեմ իմ գլուխը։ Եվ դա տեղի ունեցավ, երբ որ Սուրբ Հոգին թափվեց երկրի վրա եւ եկեղեցին ձևավորվեց։ Երբ որ Հիսուսը մահացավ խաչի վրա եւ սկսվեց այդտեղ եկեղեցու սկիզբը։ Եվ Հիսուսը այսօր կարողանում է իր գլուխը դնի եկեղեցու վրա եւ հանգստանա։ Մենք ենք, ես եւ դու ենք պատճառը նրա հանգստության։ Մենք եւ դու ենք նրան հանգստություն տալիս, ուրախություն տալիս, նրա սիրտը ուրախացնում եւ մեկ-մեկ էլ տխրացնում։ Եվ նույնպես հետո ուրախացնում ենք, երբ որ մենք ապաշխարությամբ ենք գալիս նրա առաջ։ Տեր, տխրացրեցինք, մերժեցինք, ներիր մեզ, խնդրում ենք եւ վերականգնի, եւ այդտեղ մենք ուրախացնում ենք նրա սիրտը։ Գիտես, հրեական տոնացույցով այս տոնը հայտնի է որպես Պենտեկոստե անունով։ Տոները հրեական հենց այնպես չեն, իմացիր։ Հրեական տոները պատմում են գալիք բաների մասին։ Եվ այս օրը հայտնի է որպես Պենտեկոստե անունով։ Եբրայերեն սա հնչում է որպես Շավաոֆթ։ Բառացիորեն թարգմանվում է շաբաթներ, ռուսենով Նիդզելի։ Ինչու համար շաբաթներ, որովհետև երբ որ Աստված ասեց զատիկ կտոնես, երբ որ դու ելից կատարեցիր Եգիպտոսից, հաշվիր այսօրվանից 7-ը շաբաթ, հաջորդ օրը դա լինի քեզ համար որպես Պենտեկոստե, որպես Շավաոֆթ։ Այսինքն 7 անգամ 7 ինչ անում 49, 50-րդ օրը քեզ համար լինի հենց այս տոնը, Պենտեկոստեի տոնը։ Եվ հրեա ժողովուրդը 1500 տարի անընդմեջ տոնում էր այս տոնը։ Այս տոնը հայտնի է որպես բերքահավաքի օր, մեծ բերքահավաքի օր։ Առաջին բերքահավաքը, առաջինը, տեղի էր ունենում Իսրայելում զատկի օրը։ Սա գարու տոննա, որտեղ գարին ավելի շուտ է հասնում, քան ցորենը։ Այստեղ ես առաջին հունսքը, առաջին խուրցը, դա մեր Տեր Հիսուս Քրիստոսն էր, երբ որ նա զատկի օրը հարություն առավ։ Եվ ինչ էին անում քահանաները, վերցնում էին այդ խուրցը եւ բերում էին տաճար եւ ցնցում էին Աստծո առաջ։
Եվ Հիսուսը որպես առաջին խուրց բարձրացավ երկինք եւ իրեն ցույց տվեց։ Եվ հետո 50 օր հետո նոր մեծ բերքահավաքի տոնն է լինում, նոր մեծ բերքահավաքի օրն է նշվում։ Արդեն սա ծխորենի տոնն է։ Մնացած բոլոր բերքերի տոնն է։ Դուք ասես այսքան շուտ, այո, Իսրայելում շոկ է ցանկագիներս։ Իսրայելում բերքը շուտ է հասնում։ Եվ ես ինչու համար եմ ես ամեն ինչը խոսում, դու վերջում ես կբերեմ նրան, որ դու մի բան կհասկանաս այսօր։ Ես այսօր ավելի շատ կխոսամ Սուրբ Երրորդության երրորդ անձի մասին։ Սուրբ Երրորդության երրորդ անձի մասին, Սուրբ Հոգու մասին այսօր կխոսեմ։ Որի մենք տեսնում ենք առաջագործության մեջ, որ Սուրբ Հոգին շրջում էր երկրի վրա, հիշում ես։ Նա կյանք էր ներարկում երկրին։ Մենք տեսնում ենք ծննդոց գրքի հենց առաջի գլխում 26-րդ խոսքում, որ ասում է՝ «Մեր նման եւ մեր պատկերով մարդ ստեղծենք»։ Եթե մեր նման, ուրեմն այնտեղ մեկից ավելին է, երբ որ Աստված իր մասին ասում է՝ «Մեր նման եւ մեր պատկերով մարդ ստեղծենք»։ Առհասարակ Աստված բառը եբրայերեն թարգմանվում է ինչպես «Էլոհիմ», այսպես է հնչում։ Էլոհիմ եւ հրեական քերականության մեջ բոլոր այն բառերը, որոնք որ վերջանում են իմ մասնիկով, դա նշանակում այն հոգնակի է։ Նման է սրան ռուսերենը, շտաննի, աչքի։ Հա՞, այսինքն Էլոհիմը նույնպես խոսում է նրա մասին, որ Աստծո մեջ մեկից ավելին է։ Այստեղ ես այնտեղ մեկից ավել, այսինքն երրորդություն բառը ընդհանրապես չկա աստվածաշնչում, այն հորինվեց։ Այն տրիազ բառն է, որը որ եկեղեցին երբ որ տեզրական ժողով էր անում, որպեսի ամեն անգամ չասել Հայր Որդի եւ Սուրբ Հոգի, Հայր Որդի եւ Սուրբ Հոգի, բերեց տրիազ անունը, որը մտավ հետո թարգմանվեց որպես երրորդություն։ Լավ, դրա մասին հետո մեկ անգամ առիթ կլինի խոսեմ։ Հետո տեսնում ենք Սուրբ Հոգու գործունեությունը, ծննդոց 6-րդ գլուխ, առաջինից 3 խոսքերը, երբ մարդիկ սկսեցին բազմանալ երկրի վրա եւ աղջիկներ ծնեցին իրենց։ Աստծո որդիները, տեսնելով որ մարդկանց աղջիկները գեղեցիկ են, իրենց հավանածներից կին էին առնում իրենց համար։ Տերն ասեց. «Իմ հոգին թող միշտ չմնա մարդու վրա, որովհետեւ նա մարմին է, այլ նրա կյանքի օրերը 120 տարի լինի»։ Ինչի ասում Տերը, որ իմ հոգին այսուհետ չլինի մարդու, որտեղ վրա, ոչ թե մեջը, այլ վրա։ Եվ Աստված վերցնում է իր հոգին մարդու վրայից, եւ մարդու կյանքի օրերը սկսում է կրճատվել։ Եթե նախկինում ապրում էին 900 եւ պլյուս մինուս տարի, ապա արդեն կրճատեց Աստված եւ դրեց 120 տարի։ Այսինքն մեղքը սկսեց մարդուն քայքայել, մեղքը պատճառ դարձավ, որ մարդը սկսի արդեն քիչ ապրել ավելին։ Ավելի շատ, ամենից շատ ապրել է Մաթուսաղան 970 տարի, դու պատկերացնում ես։ Եվ Աստված վերցնում է իր հոգին մարդու վրայից։ Եվ հետո մարդիկ սկսում են շատանալ, բազմանալ, ծննդոց 11-րդ գլխում տեսնում ենք աշտարակաշինությունը։ Որ մարդիկ ասեցին, եկեք աշտարակ շինենք, որ բարձրանանք դեպի Աստված, հասնենք Աստծուն, միթե լավ վատ բան էր ուզում մարդկությունը, կարծես լավ բան է, չի ուզում, որ ուզում է հասնի Աստծուն, բայց այստեղ մի բառ կա, որը որ պատասխան է տալիս այս հարցին, մեզ համար անուն շինենք, մեր անվան փառքի համար մի բան անենք, կամ լավ, մեր մեթոդով հասնենք Աստծուն, իսկ Աստված ուզում է, որ իր մեթոդով մենք հասնենք նրան։ Եվ ինչ է անում Աստված, ասում է՝ իջնենք, խառնենք լեզուները, այստեղ նույնպես խոսում է երրորդության մասին, իջնենք եւ լեզուները խառնենք, որ իրար էլ չհասկանան։ Եվ Աստված, որպիսի այդ միաբանությունը քանդի մարդկանց միաբանությունը, դիվային միաբանությունը, ինչ արեց, լեզուներ խառնեց, մեկին տվեց հայերեն լեզուն, մյուսին եբրայերեն լեզուն, այն մյուսին ֆրանսերեն չի եղել դեռ, միջագետքի լեզուն եւ այլն, եւ մարդիկ ծրվեցին, եւ այդ գործը չհաջողվեց։ Եվ 5 տականում մենք տեսնում ենք Սուրբ Հոգու գործը, ամենուրեք մենք տեսնում ենք Սուրբ Հոգու գործը, Մոսեսի օրոք ամպի եւ կրակի սյունի տեսքով ենք մենք տեսնում Սուրբ Հոգու գործը, նա գալիս էր
Եվ գնում էր, բայց մարդու վրա. Բայց Աստված ուներ երազանք. Նա ուզում էր բնակվել մարդու ոչ թե վրա միայն, այլ մարդու ներսը. Նա մարդու ներսում էր ուզում ապրեր. Եվ դա Աստծո երազանքն էր 2 Կորինթացիների 6-րդ գլուխ 16 խոսք. Ինչպես Աստված ասել էր, նրանցում կբնակվեմ, ռուսերով վսիլյուս, կքոչեմ. Եվ նրանցում ման կգամ, և նրանց Աստված կլինեմ, և նրանք իմ ժողովուրդը։ Թանկագին ես գրված է, որ նրանց մեջ կբնակվեմ, և ման կգամ, թույլ տուր, որ Աստված, որ Տերը, բնակվի քո մեջ, և բնակվելով քո մեջ զբոսնի։ Գրված է, նրանցում կբնակվեմ, և կզբոսնեմ, կքայլեմ։ Եվ մենք դա պիտի թույլ տանք, որ Աստված բնակվելով մեր կյանքերի մեջ, մեր հոգիների մեջ, մեր սրտերի մեջ, ինքը սկսի քայլել, զբոսնել։ Արդյոք մենք թույլ ենք տալիս դա, որ նա անի։ Եվ գիտես, երբ որ նա զբոսնում է, նա քայլում է, նա բաներ կարա տեսնի։ Ասի, ես պատդ քանդված աղոթքիդ։ Վերականգնի։ Այստեղ փուշ ու տատաս կա աճել, նա սկսում է քեզ բաներ ցույց տալ։ Նա զբոսնում է քո կյանքի տարբեր ոլորտների մեջ։ Գիտես ինչի համար, որ օգնի քեզ, որ բժշկի քեզ, որ ողջամտություն տա քեզ, ողջ միտք, ողջամտություն, նորոգված միտք, ինչպես այն անառակ որդին, որը որ վերադարձավ և հայրը ասեց, հիվանդ էր, ես հիմա նրան բժշկված հետ ստացա, մեռած էր, կենթանացավ, ինչ բժշկվածի մասին էր խոսքը, պոշկեքն էին ատկազարել, ինչ էր, ոչ, ողջամտություն էր, նա ձեռք բերել, նա վերադարձավ։ Եվ մենք տեսնում ենք նոր կրթականում, թե ինչպես է իշնում Աստծո հոգին աղավնակերպ Տեր Հիսուս Քրիստոսի վրա։ Ես ասեց արագ-արագ հագամ, թե չէ մեր ժամանակը չի երիկելու։ Եվ Սուրբ Հոգու ամենամեծ ջատագովը դա Տեր Հիսուս Քրիստոսն էր երկրի վրա։ Մեկ օրինակ բերեմ Աստծո խոսքից, Հովանեսի ավետարան 16:7. Բայց ես ճշմարտությունն եմ ասում ձեզ, թե լավ է ձեզ համար, որ ես գնամ, որովհետև եթե չգնամ, Մխիթարիչը չի գա ձեզ մոտ, բայց եթե գնամ, նրանք կուղարկեմ ձեզ մոտ։ Տեր Հիսուս ասում է, լավ է, որ ես գնամ, ձեր համար է լավ, որ ես գնամ, որովհետև եթե ես չգնամ, Մխիթարիչը չի գա։ Գիտես ինչի համար, որովհետև Տեր Հիսուսը կարող էր միաժամանակ մեկ տեղում լինել, բայց երբ որ Սուրբ Հոգին եկավ, նա ամեն տեղը, նա ամեն մեկի մեջ կարող է լինել, ամեն մեկի սրտի մեջ կարող է լինել, միաժամանակ։ Դա Աստծո հոգին է, որ հենց հիմա, հենց այս պահին ցանկացածս հետ ինչ-որ մի վիրահատություն անում մեր ներսում, ինչ-որ մի բան է սովորեցնում, զբոսնում է մեր ներսում, մեր ներսի այգիներով, քանդված պատն է նորոգում, արմատախիլ է անում այն բոլոր սերմերը, որը որ նա չի ցանել մեր կյանքերի մեջ։ Եվ հենց այս պահին, հենց հիմա, ինչ-որ մի տեղ, Մոզամբիկում նույն է անում, Աֆրիկայի մի ուրիշ բան է անում, Չինաստանում, նույնիսկ Ավստրալիայում։ Գիտես, Աստծո հոգին ամենուրեք է, բայց Հիսուս Քրիստոսը միաժամանակ մեկ տեղ կարող էր լինել։ Դա համար ասում է, լավ է, որ ես գնամ, որովհետև եթե ես չգնամ, նա չի կարող գալ։ Դուք ասես, ինչպես, ես դա չեմ հասկանում, ինչպես կարա Աստված միաժամանակ բոլոր տեղերում լինել։ Մոտավոր ասեմ, հիմա թթվածին է շնչում, այդ նույն թթվածին է շնչում, Աֆրիկայում ինչ-որ մեկը, շնչում է, ոչ չէ, թթվածին չի շնչում, թթվածին ենք մենք բոլորը շնչում, լավ, ուրիշ օրինակ բերեմ, հիմա մենք դուրս գանք ու նայինք արևին, մենք արևին տեսնում ենք, չէ, արևները մեզնա չէ տեսնում, գնանք Երևան, նայինք արևին, այդ նույն արևն է, այսինքն այդ ամենուրեկությունը մոտավոր ես այսպես կարող եմ քեզ բացատրել, որ Սուրբ Հոգին ամենուրեք է ամեն ժամանակ, ամեն։ Գիտես, Աստված պատրաստվում էր հզոր մի բան անել մարդկության համար, նա պիտի թափեր իր հոգին, բայց, կարմի բայց, խոչընդոտ կար թանկագիներս, խոչընդոտը դա վարագույրն էր,
Mi varakhuyr kar, vorë bajanum er martun Astuts. Ես կխնդրեմ առաջին նկարը դնես, Լյով ջան. Գիտես, երբ որ Աստված կանչեց Մոսեսին լեռը, նա ասեց, ինչ որ դու հիմա կտեսնես, ես քեզ ցույց կտամ, այս նույն օրինակով կստեղծես, նույն օրինակով կշինես. Եվ մարդը, երբ որ գնում էր Աստծուն պաշտելու, ես սրա մասին մեկ անգամ խոսել եմ արդեն, ով որ չի լսել կամ մոռացել է, մենք ունենք այս թեման, օծություն է կոչվում, մեր YouTube-յան էջում կա, կարող ես մտնել եւ ես մեկ անգամ լսել, վերանայել, որովհետեւ ինքը շատ խորը թեմա է. Սա Մովսեսի կառուցած խորանն է։ Եվ մարդը, երբ որ մտնում էր Աստծուն պաշտելու, նա որոշ ճանապարհներով պիտի անցներ։ Առաջինը մուտքն էր, որ նա մուտք էր գործում դեպի խորանը, մուտքը պարտադիր պիտի լիներ արևելքի կողմից, որպեսի նա մեջքով կանգներ արևին, արհամարելով ես աշխարի Աստծուն, որովհետև այն ժամանակ մարդիկ արևին էին պաշտում, եւ սրանով Սուրբ Հոգին ուզում էր ցույց տալ, որ երբ որ դու գնում ես Աստծո տուն, երբ որ դու գնում ես Տիրոջ ներկայության մեջ, արհամարիր ես աշխարի աստվածներին, արհամարիր այն բոլոր կուրքերին, որոնք որ խանգարում են, արհամարիր։ Մեկ անգամ գիտես, թող այս նկարը մնա, մեկ անգամ Աստված Մարգարեին ասեց, արի ես քեզ բան պիտի ցույց տամ, ես իմ սրտից պիտի կիսվեմ, ես իմ ցավով պիտի կիսվեմ քեզ հետ, և տարավ հոգով նրան տաճար, Եզեկելին, տարավ տաճար և ցույց տվեց, որ մարդիկ երեսներով թեքվել են դեպի արևը, միջդեռ իրանց մեջքով թեքվել են դեպի խորանը, ցույց է տալիս, ասում են, նայի, նրանք մերժել են ինձ, ավելի հետևում են այս աշխարին, երբ որ մոտիկանում ես Տիրոջը, մերժիր ես աշխարին, թանկագինս, մեջքով կանգնիր նրան, մուտքը արևելքի կողմից էր, մեջքով կանգնիր այս աշխարհի սիստեմային և երեսով դեպի Աստված, և մուտք են գործում, մտնում էին այնտեղ, առաջինն է զոհասեղանը, որ զոհ էին մատուցում, արուն էին սրսկում, հետո երկրորդն էր ջուրը, որտեղ լվացվում էին, մենք պիտի լվացվենք ամեն ժամանակ, Տիրոջ խոսքը ասում էր, որ ինչ ասում Տերը, լվացվածին, պետք է, որ գոնե ոտերը լավ լվա, լավ դու լվացված ես Տիրոջով, բայց քանի որ դու քայլում ես ես երկրի վրայով, քայլում ես ես աշխարի վրայով, թոզոտվում են ոտքերդ, փոշոտվում ես դու, լվացվի ամեն ժամանակ, մեզ ամեն ժամանակ լվացվելը պետք։ Հաջորդը, ինչի համար էր ջուրը այն հայլի տեղ էր օգտագործվում։ Մենք երբ որ մոտիկանում ենք Տիրոջը, Տիրոջ խոսքին, Աստծո խոսքին, այն պիտի հայլի օգտագործենք մեզ համար։ Տեսնենք ինքներս մեզ, մեր արտացոլանքը Տիրոջ խոսքի մեջ, երբ որ դու Աստծո խոսքը ես կարդում, ինքդ քեզ գտիր այնտեղ։ Մի ասացի, լավ քարոզեր, մարդը ստեղն է լսեր։ Գիսուրիս համար էր հովիվը քարոզում։ Եվ այլն։ Դա համար, երբ որ դու Աստծո խոսքը ես լսում, կարդում ես Տիրոջ խոսքը, ինքդ քեզ տես այնտեղ։ Գիտես, երբ դու ուրիշին կտեսնես, երբ որ դու վերցնես խոսքը, ուր թե քեզ, այսեն շեղես, հայրու նման, հա, ում ասես կտեսնես, բացի քեզանից։ Հաջորդը, նա մուտքն է արդեն, մյուս մուտքը, ճանապարհ էր, այս մուտքը ճանապարհ է կոչվում, այն երկրորդ մուտքը, հինգ սյուները տեսնում ես, մի փոքր հիշեցում, հա, հինգ սյուները սրանք եկեղեցու հինգ պաշտոնյաներն են, Առաքյալ, Մարգարե, Ավետարանիչ, Հովիվ ուսուցիչ, այսինքն մարդիկ մուտք են գործում դեպի Տիրոջ ներկայության մեջ այս հինգ պաշտոնի միջոցով, մարդիկ օգնում են, եկեղեցու ծառայողները քեզ օգնում են, բայց երբ որ արդեն մարդը մուտք է գործում այս սրբության կոչվածը, հաջորդ նկարը Լյով ջան, սրբություն սրահ կոչվածը, երբ որ մարդը պտտվում է ներս, նա արդեն սյուները չի տեսնում, այնտեղ արդեն վարակույր կա։ Իրեզ, երբ որ դու մոտիկանում ես Տիրոջը, քեզ հովիվը պետք է, դու անձնապես պիտի փոխհարաբերվես նրա հետ, երբ որ գա ինքը Մխիթարիչը, նա ձեզ կսովորեցնի, հիշում ես, հետո առաքյալը կասի, այն օծությունը, որը որ ձեր վրա է, նա ձեզ կսովորեցնի, եւ կարիք չկա մեկը ձեզ սովորեցնի, այնտեղ արդեն սրբություն սրահում, այնտեղ արդեն դու մենակ ես Տիրոջ հետ, դու պիտի փոխհարաբերվես նրա հետ, դու պիտի կարողանաս կառուցես քո կյանքը Սուրբ Հոգու հետ։ Եվ երբ որ մարդը պտտվում էր, արդեն վարակույրն էր տեսնում, վարակույրը, ինչո մեկը ինձ պետք էր, որպեսզի ծանոթացնեմ իմ կնոջ հետ, օրինակ եմ բերում, բայց դրանից հետո արդեն երրորդը միշտ ավելորդ է, ամեն, մենք պիտի մեր սեփական փոխհարաբերություն ունենանք Տիրոջ հետ։
Այսպեսի պատմություն կա, ասում եմ, եկեղեցի գնում ես, մի տղամարդու հարցում, ասում են, չէ, ես չեմ գնում, բայց կնիկս գնում աղոթում է։ Դա քո կինն է, դա ինքն է փոխհարաբերվում տիրոջ հետ, բայց քո փոխհարաբերությունը։ Մենք պիտի կարողանանք մեր փոխհարաբերությունը կառուցենք տիրոջ հետ։ Ամեն, եւ անձնապես ճանաչենք նրան եւ տերնել մեզ, Փառք Հիսուսին։ Այնտեղ բաներ կա, մենորան է, օրինակ, եմ ար ծախի վրա, յոթ ճրակակալներն են, սրա խորհրդի մասին եմ ասում, եթե չես հիշում, մտիր մերեջ, ու մանրամասը ես այնտեղ պատմում եմ, հացի, առաջավորության հացի սեղանն է աչից դրված, որ զոհ են մատուցում տիրոջը, այնտեղ խնկարկությունն է, նայեք, հենց այնտեղ է մի վարակույր կա, սա սրբություն սրահն է, այնտեղ խնկարկություն է տեղի ունենում, այսինքն տիրոջ ներկայության մեջ դու պիտի խնկարկվես, դու պիտի քո շուրթերի զոհը մատուցես տիրոջը, սա փառաբանության մասին է խոսում, ես չեմ հավատում եկեղեցու, որ չի փառաբանում, ես չեմ հավատում, եթե մարդը ասում է ես քրիստոնյա եմ, բայց ինքը փառաբանող եւ երկրպագող չի, այս սրահում պարտադիր պիտի լինի փառաբանություն, այնտեղ խնկարկությունը տեղի ունենում ամեն ժամանակ, տիրոջ առաջ սա անուշահոտը, միգուցե մեր համար կծու, որտեվ խունկ ինքը կծու համ ունի, բայց շատ անուշահոտ, մեր համար երբեմն սա կծու է, մեր այդ փորձությունները, կյանքի դժվարությունները, բայց տիրոջ համար սա հաճելի է, որտեվ մենք ինքնազոհվում ենք այնտեղ, մենք հրկիզվում ենք, մեզանից այնտեղ ոչինչ չի մնում, որտեվ մենք կրակի մեջով ենք անցնում, որտեվ ես պիտի մեռնեմ, իսկ Քրիստոսը պիտի ապրի ինձանում, ինչպես ասեց Քրիստոս Պողոս առաքյալը, որ այլևս ես չեմ ապրում, այլ Քրիստոսն է ապրում ինձանում, ինձանից ոչինչ չի մնացել, այո, երբեմն Աստված այնպիսի բաներ թույլ կտա քո կյանքի մեջ, ներեղություն բառից համար հոգևոր տանք վրովդ կարող անցնի, որ քեզանից ոչինչ չմնա, ոչինչ, քո մարմնի գործերից ոչինչ չմնա, այլ Քրիստոսը ապրի քեզանում, եւ Աստված ասի, ահա հիմա կարամ օգտագործեմ, այ հիմա ես կարամ սրան օգտագործեմ, Գագոյին հիշում եք, ով կմորանա Գագոյին, եթե չես հիշում, այդ նույն քարոզի մեջ է, նույն քարոզն էր կարծեմ, այդ օծություն թեմայի մեջ է, մտի նայի Գագոյին։ Այսպիսով, երրորդ նկարը, Լյով ջան, կտեղադրես, նայեք, քահանապետ այստեղ խնկարկում է, այնտեղ բուրվար կա նրա ձեռքի մեջ, եւ այնտեղ խնկարկություն է տեղի ունենում, եւ այն աստիճան, միջև ամբողջ այս սրբություն կոչված սրահը խունկով լցվի, ամպով լցվի, ծուխով լցվի, անուշահոտությամբ լցվի, եւ երբ որ քահանան բացում էր վարակույրը եւ մուտք էր գործում արդեն սրբության սրբոց սրահ, նայեք, տեսեք, այնտեղ դրված է տապանակը տիրոջ, դրանից առաջ ծուխն էր լցվում, նրանից առաջ ծուխն էր մտնում եւ լցնում էր սրբություն, սրբության սրբոց սրահը, այսինքն քեզանից առաջ պիտի քո երկրպագությունը գնա, քեզանից առաջ պիտի քո փառաբանությունը գնա, քո շուրթերի զոհը պիտի գնա քեզանից առաջ, եւ երբ որ քահանան մտնում էր, նա այդ վարակույրը քաշում էր մեկ կողմ եւ այդ ծուխը լցվում էր այնտեղ, եւ այնտեղ արդեն քահանան խոսալու ոչինչ չունի, այնտեղ արդեն դու խոսալու չունես, նրա ներկայության մեջ միայն նա է խոսում, տիրոջ ներկայության մեջ նա պիտի խոսա, միշտ քո աղոթքը խնդրում եմ քեզ, միշտ քո աղոթքը, քո փառաբանությունը, քո երկրպագությունը բեր այն աստիճանի, որ սրբություն սրահից դու կարողանաս մտնել սրբության սրահ եւ այնտեղ լռես, որ նա սկսի խոսալ քո կյանքի մեջ, եւ երբ որ նա է խոսում, նա արարում է, երբ որ նա է խոսում, նա բաներ է կառուցում քո մեջ, չէ՞ որ Աստված ամեն բան խոսքով ստեղծեց, երբ որ նա խոսում է քո կյանքի մեջ, նա սկսում է ստեղծել քո, ստեղծագործել, ստեղծել քո կյանքի մեջ, բաներ փոխել քո կյանքի մեջ, եւ գիտես, հենց այս վարակույրի մասին եմ խոսում, որ նա միշտ խոչընդոտ էր հանդիսանում մարդու եւ Աստծո միջև, այս վարակույրը միշտ բաժանում էր մարդուն Աստծուց, եւ 1500 տարի շարունակ ցույց էր տալիս, որ իր եւ մարդու միջև կա խոչընդոտ, վարակույրը պիտի վերանար, վարակույրը պիտի պատրվեր վերից վար, վարակույր կար, որը բաժանում էր մարդուն Աստծուց,
Եվ այստեղ մտնում էր միայն տարին մեկ քահանայապետը, մեկ անգամ։ Ծուլերի, նոխազների արյունով եւ բարեխոս էր լինում մարդկության համար։ Նախնազոհ էր մատուցում իր անձի համար, ապաշխարում էր, ներեգություն էր խնդրում եւ հետո ամբողջ Իսրայել ժողովրդի համար եւ ներս էր մտնում։ Եվ գիտես դեպքեր ա եղել, որ նա հենց սրբոց սրահում մահացել ա, դեպքեր են եղել, որտեղ նա մաքրված չի մտել տիրոջ ներկայության մեջ, նա կեղծավորությամբ ա մտել տիրոջ ներկայության մեջ։ Դեպք ա եղել, որ երկու որդիներ, քահանայապետի որդիները հարբած են մտել ներկայության մեջ եւ մեռել են այնտեղ։ Թող ինչ որ մեկը հեքիա չպատմի, բա թե խմելը կարելի ա, քրիստոնյա ինչ կլինի, 50 գրամ խմեմ, է խմի, ես պանիք ես։ Լավ, սրա մասին հետո կխոսենք, ինչա ոգելից մեկ օր, եթե Տերը կամենա։ Եվ դեպքեր են եղել, որ սրբության սրբոց սրահում մահացել են քահանաները, եւ նրանց ոտից կապում էին թելը եւ դուրս էին հանում, եւ նա այդպես էր մտնում, եւ երբ որ քաշում էին, հա, քաշում էին, տեսնում են, որ չկա զանգակար այնտեղ, այդ մարդուն քաշերով դուրս էին հանում սրբության սրբոց սրահից։ Գիտես, Սուրբ Հոգին չէր կարող գալ, մինչև որ Տեր Հիսուսը չփառավորվեր։ Դու այստեղ ես։ Հիսուս ասեց, ժամանակն է, Հայր, որ դու փառավորես քո որդուն։ Ես Սուրբ Հոգին չէր կարող գալ, մինչև որ Հիսուսը չփառավորվեր։ Գիտես, այսօր ինձ եւ քեզ համար միգուցե փառավոր լինելը դա ծափարություններն են։ Ծափարեն քեզ, որ փառավորվես։ Այսօր շատ աստղերի համար այս ծափարություններն ա փառավորվելը, բայց Հիսուսի համար փառավորվելը դա մեռնելն էր, մահանալն էր։ Տեսնում ես տարբերությունը։ Ժամն է հասել, Հայր, որ դու փառավորես քո որդուն։ Եվ միայն մահի միջոցով նա կարողացավ փառավորվել։ Մատթեոսի ավետարան 27:50. Հիսուսը դարձյալ բարձրաձայն աղաղակեց և հոգին ավանդեց. Եվ ահա, տաճարի վարակույրը վերից վար երկու մասի պատրվեց, երկիրը ցնցվեց, ժայռերը ճեղքվեցին, հալելույա։ Գրված է, երբ որ նա աղաղակեց բարձրաձայն, նա իր հոգին ավանդեց, եւ այն վարակույրը, որի մասին մի քիչ առաջ խոսում ենք, վերից վար պատրվեց։ Ինչ կատարվեց։ Ես վստահ եմ, որ հոգևոր աշխարհում հզոր պայթյուն տեղի ունեցա։ Միգուցե մի քանի բան այդպես ֆիզիկական աշխարհում երևաց, ինչ երևաց, երկիրը ցնցվեց, ժայռերը ճեղքվեցին, շատ մահացածներ հարություն առան եւ մտան Սուրբ Քաղաքը։ Ինչո՞ւ մի իրարանցում տեղի ունեցավ հոգևոր աշխարհում, գերեզմանները բացվեցին թանկագիներից, երկիրը տեղից շարժվեց, ցնցվեց ամբողջությամբ, ամբողջ հոգևոր աշխարհը իրար խառնվեց։ Թագավորն է գալիս, որովհետեւ ոտքի, որովհետեւ թագավորն է գալիս, եւ ամբողջ հոգևոր աշխարհը գնաց նրան դիմավորելու, որովհետեւ կատարվեցավ, կատարվեցավ տիրոջ երազանքը, կատարվեցավ այն, ինչ որ կար տիրոջ սրտում դարեր շարունակ, դա կատարվեց հենց այդ ժամանակ, երբ որ նա ասեց կատարվեցավ, եւ իր հոգին ավանդեց, եւ վարակույրը պատրվեց, եւ այլևս չկա ոչ մի խոչընդոտ։ Վարակույրը պատրված է, չկա խոչընդոտ մարդու եւ Աստծո միջև, մուտքը բաց է, էլ ոչ մի մարդ չկա, որպեսի միջնորդ կանգնի Աստծո եւ մարդու միջև, ինչպես որ քահանայապետերն էին միջնորդում։ Գիտես, այժմ Աստված իր հոգին չափով չէ, որ տալիս է։ Եթե նախկինում Աստծո հոգին իշնում էր մարդու վրա, հետո վեկալվում էր, իշնում էր սավուղի վրա, եւ նա մարգարյանում էր, հետո վեկալվում էր, Աստծո հոգին իշնում էր եւ վեկալվում էր, ապա հիմա արդեն Աստված գրված է, մի քիչ առաջ կարծացի, ես նրանց մեջ կբնակվեմ, եւ Աստծո հոգին եկա, որովհետեւ վարակույր այլևս չկա, վարակույրը պատրված է, եւ չկա ոչ մի միջնորդ Աստծո եւ մարդու միջեւ։ Եվ երբ որ նա իր հոգին ավանդեց, ես չգիտեմ ինչ տեղ ունեցա, բայց ես մի բան գիտեմ, հզոր մի բան տեղի ունեցավ, ամբողջ տիեզերքն էր սպասումը դրան, որ
որովհետև հազարամյակներ շարունակ սա եղել Աստծո սրտի մեջ եւ սա ի կատարածվեց մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի միջոցով թող լինի նրան փառք եւ պատիվ հավիտյանս հավիտենից ամեն միայն թե դու հասկանաս սա ինչա նշանակում միայն թե մեր հոգեվոր աչքերը բացվեն եւ մենք հասկանանք թե սա ինչա նշանակում ունենալ Տիրոջ հոգին Մենք շատ ժամանակ չենք հասկանում, անկեղծ եմ ասում, մենք չենք գիտակցում։ Գիտես, որ շատ-շատ հրեշտակներ երազում են ունենալ այն, ինչը դու ունես այսօր, եւ նրանք չունեն։ Գրված է, որ նրանք ուզում են հասկանալ, хотят вникнуть, но не могут։ Մենք չենք կարում հասկանալ։ Գիտես ինչու։ Մեր համար գիտես, հրեշտակ այսօր այսպիսի մի sense փառավոր էակա, չէ՞, հրեշտակ։ Բայց գիտես, որ ինքը ստատուսով քեզանից շատ ավելի ցածր է։ Գիտեի դրա մասին, որ դու շատ ավելի բարձր ես քո ստատուսով, որովհետև դու Աստծո որդի եւ դուստր ես։ Դու Աստծո զավակ ստատուս ունես հոգեոր աշխարհում, իսկ նրանք չունեն, նրանք ստեղծված հոգիներ են։ Նրանք ծառայող ստեղծված հոգիներ են։ Ավելին ասեմ, դու գիտես, որ քո հիմիկվա ստատուսը շատ ավելի բարձր է, քան Մովսեսինը, Աբրահամինը, Դավիթ, Անուններ ասա, ինչքան հինգտակարանյան անուն ասես, անուն գիտես, կարող ես ասել, քո հոգևոր ստատուսը նրանցից բարձր է, գիտես ինչու։ Նրանք ոչ ոք Աստծո զավակ չկոչվեցին, այլ Աստծո ծառաներ։ Իսկ դու քո ստատուսով, քո դիրքով հոգևոր աշխարհում բարձր ես։ Որովհետև ինչ ասեց Հիսուսը Հովանես Մկրտիչի մասին ասում է, որ կանացիս ծնվածներից նրանից մեծը չի եղել։ Ամենամեծն է կանացիս ծնվածներից, բայց երկնքի արքայության մեջ ամենափոքրը ավելի մեծ է, քան նա։ Երկնքի արքայությունը դա եկեղեցին է երկրի վրա։ Եվ եկեղեցու անդամը, ամենափոքր անդամը, ամենայն չերևացող անդամը, նա իր ստատուսով ավելի բարձր է, քան ցանկացած, քան Հովանես Մկրտիչը, հետևաբար, քան Աբրահամը, Եղիան, Մոսեսը, անուններ ասա։ Այ միայն թե դու հասկանաս, թե սա ինչ հայտություն պիտի լինի քո ներսում։ Ես աղոթում եմ հիմա, որ այդ հայտությունը դու ստանաս իրականում, որ դու հասկանաս քո դիրքը հոգևոր աշխարհում, որ դու այդ քո դիրքից գործես, քո այդ դիրքից աղոթես։ Ամեն։ Հիշիր, ունենալ Սուրբ Հոգի եւ մկրտվել Սուրբ Հոգով, սրանք տարբեր բաներ են։ Հովանեսի ավետարան 20:22-ը։ Եվ սա ասելով փչեց նրանց վրա եւ ասեց. Առեք Սուրբ Հոգին։ Հիսուս Քրիստոսը հարություն առնելուց հետո հանդիպեց իր աշակերտներին, խոսեց նրանց հետ եւ խոսալուց հետո փչեց Սուրբ Հոգին նրանց վրա եւ ասեց. Առեք ստացեք Սուրբ Հոգին։ Եվ նրանք Սուրբ Հոգին ստացան։ Որովհետեւ շատ մարդիկ կան, որոնք որ մկրտված չեն Սուրբ Հոգով։ Եմ մտածում ենք Սուրբ Հոգի չունեն էլ։ Ոչ, նրանք ունեն Սուրբ Հոգին։ Ապաշխարելուց հետո մարդը ստանում է Սուրբ Հոգին։ Վերստին ծնվելուց հետո մարդը ստանում է Սուրբ Հոգին։ Բայց մկրտվել Սուրբ Հոգով, սա տարբեր բան է։ Եվ ոչ ոք չի կարող Հիսուսին Տեր ասել, եթե ոչ Սուրբ Հոգով։ Առաջի Կորինթացիներին համար 12-ի 3-րդ խոսքը։ Նրա համար հայտնում եմ ձեզ, որ ոչ ոք չկա Աստծո հոգովը խոսող, որ Հիսուսին նզովյալ ասե։ Եվ ոչ ոք չի կարող Հիսուսին Տեր ասել, եթե ոչ Սուրբ Հոգով։ Եթե դու Հիսուսին Տեր ես ասել, ուրեմն դու Սուրբ Հոգի ունես։ Այստեղ կա մարդիկ, որոնք Սուրբ Հոգով մկրտված չեն։ Սուպեր, բոլորը մկրտված են Սուրբ Հոգով։ Փառք Հիսուսին։ Ելի գնանք ծննդոս գիրք։ Հիշում ես այն դրվագը, որ Աստված խառնեց լեզուները։ Հիշում ես։ Աստված, որպեսզի կոտրի միաբանությունը, լեզուները խառնեց ծննդոս գրքում, որպեսզի խանգարի մարդկանց։ Իսկ հետո նոր լեզու տվեց, որպեսզի բերի Աստվածային միաբանություն։ Ահա թե ինչի համար ապես Սուրբ Հոգով աղոթել։ Ահա թե ինչի համար Աստված տվեց Սուրբ Հոգու լեզուները։ Նորից եմ ասում, որպեսզի Աստված մարդկային միաբանությունը կոտրի, խանգարի, նա լեզուները խառնեց, տարբեր լեզուներ տվեց։ Հետո, հազարամյակներ հետո, 5000 տարի հետո,
Որպեսի մի աբանի ժողովրդին, նա նոր լեզու տվեց, դա Սուրբ Հոգու լեզուներն է։ Եվ դա իրականացավ հենց Պենտեկոստեի օրը։ Զատիկից 50 օր հետո, զատիկից, երբ որ առաջի խուրցը Հիսուս Քրիստոսը բարձրացավ երկինք, այ հիմա ժամանակն է մեծ հունցքի, այ հիմա այս տոնը, հենց Պենտեկոստեի տոնը, մեծ բերքահավաքի տոնն է։ Այսօր գիտես քանի մարդ մկրտվեց Սուրբ Հոգով և միացավ եկեղեցուն։ 3000 մարդ, և մեծ հունցքը սկսվեց թանկագինս, գործ կարաքելոց երկրորդ գլուխ առաջի խոսք։ Եվ Պենտեկոստեի օրը բոլորը միասին, թանկագիներս, Աստծո հոգի սիրում է միաբանությունը, գրված է, որ նրանք բոլորը միասին էին, նույն տեղում, հերիքի միասին էին, միատել նույն տեղում են։ Հիմա հասկանում ես, թե ինչի համար է պետք, որ ինչի համար է կարևոր, որ մենք մեկ տեղում լինենք։ Որտե՞ղ շատեր ասում են, դե ես ձեր հետ եմ, միասին ենք, միաբան ենք, բայց մեկ տեղում չեն, երբեմն, մեկ-մեկ, կամ հաճախակի, չգիտեմ։ Այս համար է կարևոր, որ մենք ոչ միայն միաբան լինենք, այլ նաև մեկ տեղում լինենք։ Հետո շարունակում է, ինչ ասում, հանկարծ, երկնքից, սաստիկ քամուպես մի ձայն հնչեց, և լցրեց ամբողջ տունը, որտեղ նստած էին և նրանց երևացին բաժանված հրե, կրակ է, այս լեզուն կրակից է թանկագինս, սա հրեղեն լեզույա, դա համար է պետ, որ դու շատ աղոթես, որպեսի մաքրես, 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 դրա համար Պողոս Արաքյալ ասում, որ ով որ լեզուներով աղոթում նա խորհուրդներ Աստծուն հայտնում, նա խոսում Աստծո հետ խորհուրդներ և Աստծուց կարողանում աստանա։ Շատ ժամանակ դու մի բան ես քո կյանքում ստանում, մի նվեր, չգիտեմ, մի պարգև, մի հրաշք, ասում ես, Տեր, ես սրա համար չէի աղոթել, իսկ Տերը գիտես ինչ ասում, քեզ ա թվում, այն որ դու լեզուներով աղոթում էիր, ինչ գիտես դու ինչի համար էիր աղոթում, որտեղ ոչ միշտ որ մենք գիտենք ինչի մասին ենք խոսում, եթե մենք իմանանք շատ ժամանակ ինչի մասին ենք մենք աղոթում, մենք միգուցե չաղոթենք։ Ով գիտի, միգուցե ես 5 տարի առաջ աղոթում էի, հալելույա Տեր, Շեք Հարաբարա, Սակ Հարաբարա, եդև նշանակում էր, ուղարկին Ստեփանավան։ Ով գիտի, ես վստահ չեմ, ոթե ոչ միշտ է, որ ես հասկանում, թե ես ինչ եմ աղոթում։ Կա լեզուներ խոսալ, կա անբարբար հառաչանք, լեզուներ խոսալ է շատ ժամանակ հասկանում, ինչ եմ ես խոսում, երբ որ ես լեզուներով եմ խոսում, բայց անբարբար հառաչանքների ժամանակ ես չգիտեմ, Աստծո խոսնել ասում, ոչ ոք մարդկանցից չի կարող նրան հասկանալ, սա կոդավորված լեզու է, որ հասկանում է միայն Սուրբ Հոգին, ես սրտեր քննողը գիտի, թե նա ինչ ասում, դա մա շատ աղոթի, միգուցե քեզ էլ Աֆրիկա ուղակի, ես չգիտեմ, կամ Հնդկաստան, Ամերիկա, ու Ամերիկա կարելի է միսիայի գնալ, Գանդուրա, սա ուղարկի։ Թանկագիներս, այս լեզուները կրակից են, հրեղեն լեզուներ են սրանք, որ մաքրում է մարդու ներսը, որ ներսը տակնու վրա է անում։ Պողոս Արաքյալ ասում է, որ ես կամենում եմ, որ բոլորը աղոթեն լեզուներով, և աղոթողներին մի արգելեք, որ աղոթեն։ Սա շատ կարևոր լեզու է, գիտես ինչի համար նաև, որովհետև չարը սա չի հասկանում, դու ինչ ես խոսում, Սատանեն չգիտի այս լեզուն, եվ որ դու լեզուներով աղոթում ես, ինքս ես հարցականի դեմքով նայում է դեմքի, հասկանում ես, թե ինչի համար է հարցակում գալի այս լեզուների վրա, մի ամբողջ ուսմունքներ է կառուցվել, մի ամբողջ նույնիսկ քրիստոնյական ճյուղ կա, ուղություն կա, որը քննադատում է լեզուները, որովհետև նրան դուր չի գալիս, երբ որ դու լեզուներով ես աղոթում, նա չի հասկանում, որովհետև երբ որ դու աղոթում ես, Սուրբ Աստված, խնդրում եմ քեզ իմ ամուսնու համար, օգնի, որ նա ապաշխարի, ինքը գիտես ինչ անում, թևերը կշտած գնում է խանգարի, որովհետև նա գիտի դու ինչ աղոթեցիր, նա դևերին հանում է ոտի իր դևիկներին, ասում է գնացեք, խանգարեք, ամեն ինչ արեք, մի ներեգություն բարձր մարդ քյալակ բերեք նրա վրա, որի կվաբշե հիասթափվի։ Բայց երբ որ դու փակում ես քո սենյակում, քո ծածուկում և խոսում ես քո հոր հետ և լեզուներով ես աղոթում,
Վերջ, այնտեղ արդեն ինքը անելիք չունի, ինքը չգիտի ինչ, չգիտի ինչի դեմ պայքարի, եւ այդտեղ ամբողջ հոգևոր աշխարհը գալիս է քեզ օգնելու համար, Փառք Հիսուսին։ Երևացին բաժանված հրեայ լեզուներ, որոնք նստեցին նրանցից յուրաքանչյուրի վրա, բոլորը լսվեցին Սուրբ Հոգով եւ սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, ինչպես որ նրանց խոսել էր տալիս հոգին, թանկագիներս, ինչպես որ հոգին խոսել է տալիս, դու մի լրիր, դու խոսա, դու աղոթի, դու փակվի քո սենյակում եւ աղոթի։ Բայց հանկարծ այս օրը չընկնես, այն որ քանի, չգիտեմ, աման եմ լվում, շեն քարաբարա սանդարամար, արանքից հանեմ ես աղոթքը։ Շատ ժամանակ նույնիսկ մարդկանց համար սա, գիտեք ինչի է նման, երբ որ մեքենան խոդի ես տալի ներեղություն բարձ համար, թողում ես ինքը տաքանա, նոր քշես։ Շատ շատերի համար այս լեզուների աղոթքը ինքը ես տաքմա տաքացնեմ ինձ, թող այսպես չլինի, սա հզոր մի բան է, սա հզոր գործիքա, որ տրված է մարդկությանը, դրանով մի տաքացրու քո հոգևոր վիճակը, ու հետո սկսի ճեղքել։ Թանկագիներս, այսօրը մեծ հունցքի տոնն է, եւ այդ օրը մեծ հունցք եղավ, ապաշխարեցին 3000 մարդ։ Հասկանում ես, այ հասկանում ես, թե ինչի համար է կարևոր իմանալ, գիտենալ հրեական տոնացույցը, հրեական տոնը, որովհետեւ Աստված ոչինչ հենց այնպես ոչ մի բան չի դնել, ավելին ասեմ, այդ տոնը շարունակվում է, այդ մեծ հունցքի տոնը շարունակվում է մինչև այսօր, որովհետև Սուրբ Հոգին երկրի վրա է, եւ նրա երազանքն է շատ հունցք տանի, ինչքան հնարավոր է շատ, շատը վերցնի, եւ այս օրը նույնպես հայտնի է որպես Աստծո եւ մարդու հանդիպման օր, որը որ տեղի ունեցավ Սինա լեռան վրա, հենց այսօրն է, երբ որ Մովսեսը բարձրացավ լերը եւ Աստված հանդիպեց նրա հետ, եւ քարե տախտակները տվեց նրան, եւ խոսեց նրա հետ, եւ մի մեծ լույս էր եկել Մովսեսի վրա, այն աստիճան, որ քող են գցել նրա երեսին, եւ այսօրը հանդիպման օր էր։ Ինչ հետաքրքիր է, չէ՞, որ Սուրբ Հոգին ամեն ժամանակ գալիս էր սրբության սրբոց, որտեղ որ խնկարկություն էր տեղ ունեցել միջև այդ, բայց այս անգամ Սուրբ Հոգի շրջանցելով մարդու ձեռքով կառուցած տաճարը եկավ որտեղ, որտեղ եկավ Գործ Կարաքելոցի երկրորդ գլուխ, Վերնատուն, ինչու համար Վերնատուն, այնտեղ էին հավաքված միաբան, ես սպասում էին, այս սպասումը թանկագինիս շատ կարևոր մի բան է, որ դու սպասես տիրոջ հոգուն։ Կորնելոսի պատմություն, ով է հիշում Կորնելոսի տան պատմությունը, գրված է, երբ որ Պետրոսը եկավ, այնտեղ մի գաղտնիկ կա, բոլորը Կորնելոսի տանը սպասում էին, հավաքված սպասում էին Պետրոսին, այդ համար կարողացավ Սուրբ Հոգին անել իր գործը, եւ Պետրոսը խոսեց ու ասեց, մի վարկյան, ես չգիտեի, որ հեթանոսը նույնպես պիտի մկրտվեին Սուրբ Հոգով, եւ դրանք սկսեցին լեզուներ խոսալ, այ հիմա ո՞վ է խանգարում, որպես ես ջրով էլ ձեզ մկրտեմ, գաղտնիկը որտեղ էր, նրանք բոլորը սպասում էին, ամեն ժամանակ սպասում ունեցի, խնդրում եմ տիրոջից, մի սպասումով արի տիրոջ տուն, սպասումով մտի քո սենյակ, ես գիտես ոնց եմ մտնում սենյակ աղոթելու, եթե իմ համակարգիչը ինձ հետ չի, թուղթու գրիչ հաստատ հետս է, որտեղ ես սպասումով եմ գնում, տերը պիտի խոսա, որտեղ շատ է եղել, որ նա խոսացել է, եւ ես ասում եմ, տեկը հիշեմ, եւ մոռացել եմ, թուղթը չի մոռանում, գրի առ, սպասումով մոտիկացի տիրոջը, սպասումով արի եկեղեցի, արի ես սպասի, սպասի, որովհետեւ տերը դատարկ ձեռքերով չի գալիս, այո, Սուրբ Հոգին իջնում է սպասողի վրա, ինչ է անում Սուրբ Հոգու աղոթքը, ինչ է անում Սուրբ Հոգին, Ռոմեացիների 8-րդ գլուխ 26 խոսքը, այսպես էլ Հոգին օգնում է մեր տկարություններին, որովհետև թե ինչ բանի համար պիտի աղոթենք, աղոթք անենք, ինչպես արժան է, չգիտենք,
Այո, շատ ժամանակ մենք չգիտենք ինչպես աղոթենք, չգիտենք ինչ աղոթենք, բայց ինքը հոգին անբարբար հառաչանքներով բարեխոս է լինում. Ինչ գիտես դու, հենց այս պահին, որ աղոթում ես անբարբար հառաչանքներով, միգուցե դու բարեխոս ես լինում քո զավակի համար, քո ամուսնու համար, քո ծնողի համար, ինքդ քո համար. Դու չգիտես վաղը ուր կգնաս, դու չգիտես վաղը ինչի կհանդիպես, բայց Աստված ամենագետ Աստված է, ինքը ուզում է քեզ ձերս պահի դրանից. Ինքը գիտի վաղը ախր գնալու ես, միգուցե ինչ որ չգիտեմ, գիտես քեզ Աստված քանի անգամ վթարներից է փրկել, քանի անգամ մահից ես պրծել դու, դու չգիտես նույնիսկ, բայց ինչ որ մեկ աղոթել է քո համար, անբարբար հառաչանքներով, և երբ որ մենք զրկում ենք ինքներս մեզ այս անբարբար հառաչանքներից, այս խոսալուց, այս աղոթքից, մենք ուղղակի անգործություն ենք անում, և դրանով օգնում ենք չարին, որ ինքը գործն անի, թող այդպես չլինի. Մենք պիտի ամեն ժամանակ կանգնենք աղոթքի և աղոթենք, որպեսզի, չգիտեմ, մեր ծնողների, մեր զավակների, մեր բարազատների, ինքներս մեր համար բարեխոս լինենք. Եվ սրտերը քննողը գիտե, թե ինչ է հոգու խորհուրդը, որովհետև Աստծո վայելած կերպով սուրբերի համար բարեխոսում է. Եվ սրտեր քննող Աստվածը գիտի, թե դու ինչ ես աղոթում, թե մի հառաչանքը ինչ է նշանակում, թե մի հնչյունը ինչ էր, և գալիս է օգնությանը. Մի բառը գիտես, մի բառը, մի հնչյունը այնպեսի մեծ բան կարող է պարունակել իր ներսում. Հիշում ես Դանիելի ժամանակ, Դանիել 5-րդ գլուխ, 25-28 խոսքեր ես օրինակ կբերեմ. Երբ որ մի ձեռ դուրս եկավ և պատի վրա գրեց, և մարգարեն Դանիելը թարգմանում է այս, և այս է գրված այդ գրությունը, Դանիել 5-րդ գլուխ 25 խոսք, մանե թեկել ու պարսին. Այս է խոսքի մեկնությունը, մանե, նայք, մեկ բառ, մի բառի մեկնություն, մանե, Աստված հաշվեց քո թագավորության օրերը և այն վերջացավ. Պատկերացնում ես, մի բառ մանե, ինչ էր նշանակում, Աստված հաշվեց քո թագավորության օրերը և այն վերջացավ. Տեկել բառը ինչպես է թարգմանվում, կշերքով կշրվեցիր և պակաս գտնվեցիր, փարես, բաժանվեց քո թագավորությունը և տրվեց մարերին և պարսիկներին. Պատկերացնում ես, այս երեք բառը քանի նախադասություն էր, իսկ դու մի պահ պատկերացրու, եթե դու մեկ ժամ հոգով աղոթես, մեկ ժամ դու անբարբար հառաչանքներով աղոթես, դու մի ամբողջ գիրք կուղարկես երկինք, մի մեծ պատմություն, մի քանի մարդկանց, շատ մարդկանց փրկության պատճառ կարող ես դառնալ. Եթե դու ամեն օր գոնե կես ժամ, մեկ ժամ աղոթես Սուրբ Հոգով, լեզուներով, և ոչ միայն աղոթես, նաև դա պիտի զարգացնես քո մեջ. Ես անձամբ իմ կյանքից ասեմ, երբ որ ես Սուրբ Հոգով մկրտվեցի, մոտ 6 ամիս էր տիրոջ մեջ էի, ես միամիտ մկրտվեցի. Միամիտ որն էր, երկրպագության ժամանակ, ին վրա ոչ ոք ձեր չի դրել, չի աղոթել. Ես երկրպագության ժամանակ Աստծուն վերապրեցի և մի քանի բառ դուրս եկավ. Էլա, լարա, սարա, նարա, այսենց. Էլա, լարա, ինչ որս ես բառեր էր, և այդ մի քանի բառը մնաց, որոշ ժամանակ. Ինձանից հետո իմ աղջիկը մկրտվեց, հետո մենք միաբանվեցինք աղոթելու, ես ինչ որ էլա, լարա, նարա, սարա, էլա, լարա, նարա, սարա, էլա, լարա, աղջիկս ինչ-որ լիքը բարեր ունի, իա, այ քեզ բան, ինձանից ուշ մկրտվեց, ինձանից շատ բարեր ունի, ասի իմ մեջ են, որ նախանձ այլ են ումսենց, նախանձավորություն, նախանձ չգիտեմ, ասեց է, բախի այմա այսքան քիչ, մի քանի բար, այսքի անը այսքան շատ բան, ու սենց ինձ դա մտացել տվեց, իանը ինչ-որ մի հատ ուրիշ լեզու էր, ու բայց այդ իմ մի քանի բարերը մնացել էր, չէր փոխվում, միչե որ իմ ընկերոջ հետ միաբանվեցինք իր տան մեջ, սենյակում, սկսեցինք աղոթել ու այդ լեզուները հոսեցին թանկագիներս։ Ես սկզբից դա մի փոքր առվակ է, փոքր առույ է, և հետո ինքը պիտի վերածվի մեծ-մեծ գետի, վարար գետի, որ ինքը քո ներսում ես բորբոքելով, քանդելով քո մեջի եղած են, չգիտեմ, բաները, ինքը վերածվի մի հատ մեծ հսկա գետի,
Եվ հետո այդ լեզուները սկսվեցին այդ բարբար հառաչանքները վերածվել կոնկրետ բառերի։ Կոնկրետ։ Դա պիտի դու զարգացնես, եթե քո աղոթքը արդեն, չգիտեմ, 5 տարի է, 10 տարի է, 20 տարի է, այդ նույն բաներն է, ուրեմն դու հոգևոր ընթացք ես ապրում։ Լսում ես ինձ։ Եթե քո սուրբ հոգու աղոթքի մեջ այդ նույն բառերն են եւ չեն փոխվում, դու չունես հոգևոր առաջընթացք։ Միգուցե մտային ունես, միգուցե փորձառություն ունես այդ հոգևոր, բայց եթե դու այդ քո աղոթքի մեջ չկան նոր բառեր, չկան նոր հնչյուններ, նոր ինտոնացիա, ուրեմն դու կանգ ես առել։ Սա բանա, կարմիր լույսա։ Դու սա քո ներսում հիմա հենց հիմա կարմիր լույս վառվի, եթե սա քո մեջ կա։ Բայց եթե չէ, շարունակիր զարգացնել, որովհետև կա անբարբար հառաչանք, կա նաև լեզուներով խոսալ։ Հասիր նրան, որ դու պիտի լեզուներով խոսես։ Իրես անբարբար հառաչանքը որն է։ Ասում եմ, մոտավորի մոտ այսպես է, շեքարաբար ամանասակարադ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 
Որ ես շատ ժամանակ ինքս ինձ թարգմանում եմ, թե ինչ եմ ասում, որովհետև ես շատ հայտություններ առնում եմ հենց խոսարուց հետո. Ես հիմա սենյակում փակվում եմ, եւ ես սկսում եմ անբարբար հառաչանքներով, հա? Հետո ես իմ լեզվի վրա ասա, ես կուզենամ այդպես կխոսամ, կուզենամ չեմ խոսա. Սա փորձառություն է նույնպես. Դու պիտի այդ ամեն ինչը անես քո անձնական ծածուկ սենյակում. Անբարբար հառաչանքներից անցնես լեզուներ խոսալ. Եվ հետո սկսես ինքդ քեզ թարգմանել. Սա աճի մասին է խոսում հոգևոր. Եվ եթե սա չկա քո կյանքում, անպայման դու արա. Դու կասես մի գուցե սխալվեմ, ես սխալվի, բայց արա. Ով ա մի անգամուս քայլել սովորել? Ոչ ոքս. Քանի անգամ ենք ընկել միջև քայլել ենք սովորել? 100 անգամներ. Ու ինչ մեր ծնողը հիաստափվել է, ասել է, չէ, քանի որ երկու անգամ ընկալ ուրել ալիվս չքայլես, թե մեզ օգնել այսինց, հա? Ես չգիտեմ, ես պատմությունը պատմել եմ թե չէ քեզ, բայց ես հիշում եմ, երբ որ բուջուր էին ավելի փոքր են երեխաներս, գնացինք սաղսա դաշտ, չմուշկ քշելու, ու գորիկս հակավ է չմուշկները, ու կանգնեց, որ պիտի քշեր, ու գնաց, հետևից գիտես ինչ էի գոռում, գորիկ չվախենաս ընգնելուց, չվախենաս, որ կնգնես. Գիտես, երբ որ դու հագնում ես քո հոգևոր չմուշկները, եւ ուզում ես գնաս ընթացքի մեջ, գիտես քո հայրը երկնային ինչա գոռում քո հետևից. Լյով չվախենաս ընգնելուց, Էդիտա չվախենաս ընգնելուց, Լուսին է, Սուսին է, չգիտեմ, լի քանուներ ասա. Չվախենաս ընգնելուց, որովհետև չի ընգնում այն մարդը, որ ոչինչ չի անում, չի սխալվում այն մարդը, որ ոչինչ չի անում, մի վախեցի սխալվելուց, ամեն. Գիտես, այս խոստումը կար, երբ որ Հիսուս Քրիստոսը պիտի գնար երկինք, Մարկոսի ավետարան 15-16 խոսքերը, որ գնացեք ամբողջ աշխարը, գնացեք, ավետարան քարոզեք, եւ ով որ հավատամը կրտվի կփրկվի, ով որ չէ գդատապարտվի, եւ հավատացողներին պիտի հետևեն նշաններ, նոր լեզուներ պիտի խոսեն. Սա եկեղեցու ժառանգությունն է, թանկագիներս. Սա Հիսուս Քրիստոսի սրտում էր, այս ամենը երազանք էր նրա համար. Դա երազում էր, պատկերացնում ես, արարիչ Աստված երազում էր բնակվել մարդու սրտի մեջ. Այն մեծության ահռելի մեջ չափսերի Աստված երազում էր բնակվել մարդու սրտի մեջ. Աստո չափսերը մոտավոր գիտես ինչքան է։ Եթե չես պատկերացում, բաժանորդագրվիր մեր YouTube-յան էջում, եւ մենք ունենք այնտեղ մի շատ հրաշալի թեմա. Հայր մեր, որ երկնքում ես, այ որ երկնքում ես, թեմայի մեջ ես բացատրում եմ մոտավոր աստղերի չափսերին անդրադառնալով, ես մոտավոր բացատրում եմ, թե ինչպիսի մեծ ահռելի չափսերի Աստված, եւ այդ Աստված ահռելի մեծ չափսերի երազում էր բնակվել մարդու սրտի մեջ, եւ նա գիտես ինչ էր արեց։ Գիտես Չինգիսխան, չէ, ներեգություն, Նոպոլեոն Բոնապարտի խոսքեն է սա, նա ասեց, ես Չինգիսխանը, Ալեքսանդր Մակեդոնացին, մենք, գիտես, կրակով եւ հրով փորձեցին գրավել ամբողջ աշխարը, բայց մեկ մարդ, Հիսուս Նազովրեցին,
եկավ եւ սիրով գրավեց ամբողջ աշխարհը։ Եվ գիտես այդ բոլոր մարդիկ մարդինելով կամեցան աստված դառնալ, կամեցան որ մենք ուզում ենք լինենք աստվածներ, բայց միայն աստված մարդացավ, որպեսզի կարողանա քեզ տանի երկինք։ Թանկագինս այդ ահռելի մեջ չափսերի աստված ինքը երազում էր բնակվել մարդու սրտի մեջ, խավար սրտի մեջ, որպեսզի այն լուսավորի, ոչ միայն բնակվի, այն նաև մկրտի։ Գիտես ինչ ա մկրտել։ Մկրտել ինքը եբրայերեն թավալ բառն է, թավալ, թավալվել։ Մենք ունենք հունարեն բապտիստո բառն է, որը նշանակում է ընկղմել, սուզվել։ Ոչ միայն ինքը կամեցա, որ բնակվի քո ներսում, այլ ինքը ուզեցա, որ դու էլ բնակվես նրա մեջ, նրա ներսում, նրա երազանքի մեջ։ Եվ այդպես շարունակ մենք պիտի ապրենք, նրա մեջ մկրտված լինելով։ Ամեն։ Հովել երկրորդ գլուխ։ Հովել Մարգարեություն երկրորդ գլուխ 28 խոսք։ Սրանից հետո իմ հոգին պիտի թափեմ ամեն մարմնի վրա, և ձեր որդիներն ու ձեր դուստրերը պիտի մարգարյանան, ձեր ծերերը երազներ պիտի տեսնեն, ձեր երիտասարդները տեսիրներ պիտի տեսնեն, այն օրերին իմ հոգին ծառաների և աղախիների վրա ևս պիտի թափեմ, և երկնքում ու երկրից վրա նշաններ պիտի տամ, արյուն և կրակ և ծխի սյուներ, տիրոշ մեծ և ահեղ օրը չեկած, արեգակը խավարի պիտի փոխվի, իսկ լուսինը արյան։ Տեն ասում է, որ վերջին ժամանակներում սարսափելի բաներ են սպասում թանկագիներս, իմացի։ Գնդալով կյանքը չի հեշտանա, ոչ որ քեզ հեքիաթ չպատմի ու դու չսպասես, որ կյանքը հեշտանալու է, գնալով ավելի դժվար է լինելու, գնալով արյուն և կրակ և ծխի սյուներ պիտի լինեն։ Եվ կյանքը դեպի դա է գնում, մեր համար մահը արդեն դարել է սովորական մի բան, տարաժամ մահեր, հիվանդություններ, անտարբերություն, վերջին ժամանակներում թանկագիներս սարսափելի բաներ են սպասվում, բայց աստված մի ժողովուրդ է պատրաստում, որ լույս պիտի լինի խավար աշխարհում, ասա դա ես եմ։ Թանկագինս դա դու ես, աստված ժողովուրդ է պատրաստում, որ այս խավար աշխարհում լույս տա, արցակի իր լույսը, արտացոլի իր լույսը։ Քանի որ ամեն բան, որ հայտնի է, լույս է, դրա համար է ասվում, ինչ է ասվում, արթնացիր, ով քնած և վեր կաց մեռելների միջից, և քեզ Քրիստոսը կլուսավորի։ Մենք պիտի արթնանանք վերջապես, թե չէ։ Մենք պիտի կանգնենք վեր ոտքերին, թե չէ, որ Քրիստոսը մեզ լուսավորի։ Այո, սարսափելի բաներ պիտի լինի երկրի վրա, արեգակը պիտի խավարի, և դու այն մեկն ես, որը պիտի տիրոշ լույսը արտացոլի, որովհետև դու ուզես, թե չուզես, դու քաղաք ես, որը ժայռի վրա ես տնկված, և դու չես կարող թաքնվել, ուզես, թե չուզես, դու լույս ես, որը պիտի դրվի աշտանակի վրա, որ տանեցների համար լույս տա։ Դա քրիստոնյայի ժառանգությունն ու անելիքն է։ Սա այն լույսն է, որը Քրիստոսը արձակում է եկեղեցու միջով, արտացոլում է իր լույսը։ Մենք պիտի վերցնենք Քրիստոսից և տանք։ Երեխա ժամանակ խաղացած կլինես, սոլնիշնի զայչիկ, կոտրած ինչ-որ մի ապակիով։ Այդպես մենք պիտի կարողանանք արտացոլել մարդկանց կյանքերի մեջ, տիրոջ լույսով։ Գիտես, սա եկեղեցու համար լինելու է ընտիր մի սեզոն, ասա ամեն։ Եկեղեցու համար սա ընտիր սեզոն է, որովհետև մարգարեանալու սեզոն է։ Ինչ ասում, որ դուք պիտի մարգարեանաք, դու այն մեկն ես, որ պիտի մարգարեանաս, իսկ ինչ է մարգարեությունը։ Շինություն, մխիթարություն և սփոփանք։ Այդ լույս խավար աշխարհում դու պիտի մարդու հետ հանդիպես խոսես և շինություն բերես նրա կյանքի մեջ, և սփոփանք բերես նրա կյանքի մեջ, մխիթարություն պիտի նա վերապրի քո հետ շփվելուց, ոչ թե հուսահատություն։ Շատ ժամանակ մենք այնպես ենք ավետարան քարոզում, մարդիկ ավելի հուսահատվում են։ Քովիդի ժամանակ հովիվարդուն է լավ ասում, մարդիկ ավելի շատ ծանոթացան սատանայի հետ, քան Հիսուսի հետ։ Քրիստոնյաները գիշեր ցերեկ ինչ նյութեր ասես տարածում էին, ահա աշխարհի վերջը եկել է, նշանը բերելու են, հեսա կչիփավոր են, հեսա կգա հակա Քրիստոսը, հեսա ես կան, հեսա այն կանի, ու մարդիկ ավելի շատ սկսեցին
վախենալ։ Ու Սատանայի մասին ավելի շատ լսեցին, քան Հիսուսի մասին։ Գիտես, քո հետ շփվելով, քո հետ շփվելուց հետո մարդը պիտի շինություն ստանա, սփոփվի և մխիթարություն ունենա։ Ծերեր, մի դադարեք երազել, սա ձեր սեզոննա լինելու։ Գրված է, որ ծերերը պիտի երազներ տեսնեն։ Սա ձեր սեզոննա լինելու։ Երիտասարդներ, սա ձեր տեսիկ տեսնելու սեզոննա լինելու, որ երիտասարդները պիտի տեսիկներ տեսնեն։ Եվ սա շատ ընտիր սեզոն է եկեղեցու համար, ասամեն։ Գիտես, սա Աստծո սրտում երազանք էր, որը որ իրականացավ, թափելով իր հոգին։ Աստված իր հոգին չափով չէ, որ տալիս է, և երբ որ Աստված իր հոգին տալիս է, նա գործ ուզում անի։ Նա բան է պատրաստում, նա ժողովուրդ ուզում պատրաստի, որովհետև նա գիտի գալու է այդ խավար օրերը։ Եվ զգուշ եղի, որ հանկարծ քո լույսը խավար չլինի։ Որովհետև աղա լավ բան է Տեր ասում, բայց զգուշ եղի, որ քո աղը չանհամանա, և զգուշ եղի, որ քո լույսը խավարի չվերածվի։ Մենք չպիտի խառնվենք այս խավար աշխարհի հետ ու այսպես ոտի տակ գնանք։ Ոչ, պահիր քո լույսը, խնդրում եմ, պահիր քո ճշմարիտ լույսը, որն է Քրիստոսը քո ներսում, թե ոչինչ թող քեզ չխամրեցնի, և ոչ ոք, և ոչ մի բան։ Գիտես, այս մեծ պատիվ է լինել նրա բնակարան, մեծ պատիվը։ Երբ որ մի հյուրի է սպասում թանկարժեք, դու ո՞նց ես պատրաստվում։ Լավ ես, չէ՞ պատրաստվում, որ մաքսիմում լավ դիմավորես նրան։ Բա ինչքան ավելի պատվի արժանի մեր Տերը, որ նա բնակվեց մեր ներսում, ոչ միայն հյուրի, ոչ հյուրի տեսքով, այլ տան սեփականատերի տեսքով։ Երբ որ մենք մեր բնակարանը գնեցինք տարիներ առաջ, մենք մտանք այդ տուն ու ասեցինք, վաո, ինչքան գործ կա այստեղ անելու։ Եվ մենք չարմարվեցինք այդ բնակարանի թռած պարկետներին, պայթած այն խողովակներին, ջերատար հոսանքները, որ այսպես չէին աշխատում, մենք չհամակերպեցինք, մենք սկսեցինք վերանորոգել, մենք սկսեցինք գործ անել, շտեցինք մեր ձեռքերը և ասեցինք, մենք սարքելու ենք այս տունը։ Գիտես, երբ որ Աստված մտավ իմ և քո ներսում, ես վստահ եմ ինքս ասեցի, վաո, ես ինչքան գործ կա այստեղ անելու։ Եվ նա սկսեց մեր ներսում գործ անել։ Արի գիտես, մի բան պայմանավորվենք, արի թույլ տանք, որ նա իր ճաշակով սարքի մեր ներսը։ Արի թույլ տանք, որ նա իր ճաշակով դիզայն գծի մեր ներսում։ Միգուցե ասի, այս պատ ուզում եմ քանդեմ, այս պատը խանգարում է քեզ, թույլ կտաս քանդեմ։ Եվ գիտես, նա երբեք չի քանդի, եթե մենք դա թույլ չտանք։ Բայց երբ որ մենք ասում ենք, Տեր, ահա, ահա իմ կյանքը քեզ, որպես բնակարան, արա այն ինչի համար, որ դու մտել ես իմ մեջ, քանդի, փորի, արմատախիլ արա ինձ ծառերը, որոնք որ անպիտան են, տնկի քո այգին իմ ներսում, որտեղ գրված է, ես նրանց մեջ կբնակվեմ և կքայլեմ նրանց մեջ, նրանց միջով, Փառք Հիսուսին։ Արի թույլ տանք, որ նա գա ասի, գիտես, այստեղ սյուն չկա, մի հատ սյուն կդնեմ, այստեղ պատը քանդված է, սկսի։ Իրեզ, որտեղ լավագույն շինարարը, նա է, Տեր Հիսուս Քրիստոսը, որ ասեց, ես գնում եմ, ձեզ համար բնակարաններ պատրաստեմ, Փառք Հիսուսին, փառաբանության թիմը կարող է գալ։ Իրեզ, մեծ պատիվ է լինել տիրոջ բնակարան, մեծ պատիվ է լինել նրա զավակը, որ նա մեր ներսում բնակվելով կատարի անի այն, որը որ նրա կամքն է, Փառք Հիսուսին։ Հովել երկրորդ գլուխ 32 խոսք։ Եվ պիտի լինի, որ ամեն, ով որ կանչե տիրոջ անունը, կփրկվի։ Հալելույա։ Ով որ կանչի տիրոջ անունը, նա կփրկվի։ Գիտես, կանչի նրա անունը քո կյանքի ամեն բնագավառի մեջ, քո կյանքի ամեն ոլորտի մեջ։ Թանկագինս, սա այն օրն է, սա այն օրն է, երբ որ Տերը թափեց իր հոգին։ Նորից եմ ասում, սա Պենտեկոստեի տոնն է, երբ որ նա թափեց իր հոգին, սա մեծ հունցքի տոնն է, և նաև սա Աստծո և մարդու հանդիպման օրն է։ Եվ մենք այսօր հաղորդություն ունենք, ես սա նույնպես խոսում է նրա մասին, սա այսօր մի միջոց է,
որ մարդը հանդիպում է Աստծո հետ, դու գիտես, որ սա Հիսուս Քրիստոսի մարմնի խորհուրդն է։ Եվ այստեղ ֆիզիկական աշխարհում հանդիպում Աստված մարդու հետ, հաղորդակցվում Աստված մարդու հետ։ Եվ որ հիմա քեզ կբաժանեն հացը և գիդին, դու այսպես վերցրա, այսպես պատկերացրու, այսպես մտածի, որ Տեր, սա հանդիպում է իմ և քո մեջ, և որ հանդիպում է ֆիզիկականը հոգևորի հետ, սա միակ միջոցն է, միակ ֆիզիկականում, ֆիզիկական աշխարհում հանդիպում Աստծո և մարդու հետ, և որ սա դու կարող ես սրան շոշափել, բայց մոտիկանաս ինչպես տիրոջ մարմնի կմոտիկանաս, ով հիմա կարա տիրոջը կպնի, չի կարա, նա Տերը հոգի է, և նա ամենուր է, բայց այս սրա միջոցով դու կարող ես հաղորդակցվել, միակ միջոց է ֆիզիկական աշխարհում, կարող եք բաժանել, ովոր ծառայները բաժանեն, և ես ընթացում այսպես խորիր թանկագինս, խորիր այսպես, Տեր, ես հիմա ճաշակելու եմ քո մարմինը, ինչ ես ինչքան էլ արժան չէի, բայց դու ինձ արժանացրեցիր, հիմա էլ ես ապաշխարում եմ իմ բոլոր սխալներից, իմ բոլոր մեղքերից, իմ բոլոր բաստողներից, Տեր, խնդրում եմ ներիր, ներիր և մաքրիր, ամեն, թանկագիներս, ես ուզում եմ, որ դու խորես քո ներսի մարդու մեջ, Ռուսերա մի բառ կա, ասում է վնիկայ վսիբյա, քո մեջ նայիր, քո մեջ բաներ գտիր, թույլ տու, որ Տերը ապրելով քո մեջ, բնակվելով քո մեջ, քայլի քո պարտեզով, և դա և թույլ տուր, որ քայլելուց հետո էլ, ուրակալ եմ, քայլելուց հետո էլ նա կատարի այն, ինչ համար ինքը մտել է, ամեն, և գիտես Տերը զատկի օրը, զատկից առաջ ներողություն վերցրեց հացը և գինին, ասեց, սա արեք իմ հիշատակի համար, և նա ասեց, որ մեկ անգամ էլ ասեց, որ ով որ իմ մարմինը չուտի և ով որ իմ արյունը չխմի, նա ինձ արժան չէ, հետո Պողոս Առաքյալը կասի, որ անպայման քննի քո ներսը, երբ որ դու մոտիկանում ես տիրոջ բաժակին և տիրոջ մարմնին, անպայման քննիր քո ներսը, որովհետև որ ով որ անարժանորեն մոտիկանա սրան, նա պարտական է տիրոջ արյանը և նա պարտական է տիրոջ մարմնին, և դրա համար շատերը ձեր մեջ ցավագարներ են, կասի Պողոս Առաքյալը, և մի քանիսն էլ մահացան սրա պատճառով, միգուցե սա իր պատճառը, որ Հուդան մահացավ, որովհետև նա անարժանորեն մոտիկացավ այդ պատառին, այն հացին, որը որ Տերը տվեց իր ձեռքով Հուդային, և գրված է, որ նա ուտելուց հետո դևը մտավ նրա մեջ, որովհետև նա անարժանորեն մոտիկացավ սրան, եկ կանգնենք, ես կուզենա, որ մենք աղոտ քանենք, միշտ որ կընդունենք Սուրբ հաղորդությունը, ահա նաև պատճառներից մեկը, որ մենք պիտի մեկտեղ հավաքվենք, որովհետև մենք պիտի մեկտեղ հավաքվելով Սուրբ հաղորդությունը ընդունենք, և այն մարդիկ, որոնք որ իրանց տանն են միայն նստած ծիրոջը պաշտում, և մի մոտ հարց է ծագում, դու որտեղ ես քո հաղորդությունը ընդունում, դու որտեղ ես քո Սուրբ հաղորդությունը ընդունում, միայն եկեղեցիներում, որովհետև սա սյուներից մեկն է տիրոջը ծառայելու, արի փակենք մեր աչքերը, հենց հիմա խնդրում եմ, նայիր քո կյանքին, նայիր քո ներսը, և ես գիտեմ, որ դու բաներ կտեսնես, Տերը քեզ բաներ ցույց կտա հիմա, որի համար դու պիտի ապաշխարես, պիտի զղջաս, պիտի հետ վերադառնաս, ոմանք պիտի այո հետ վերադառնա, որովհետև այստեղ մարդ կա, որ երկար ժամանակ տիրոջը չի վերապրել, տիրոջ ներկայությունը չի վերապրել, և տիրոջ խոսքը գիտես ինչ ասում, ասում հիշիր, որտեղ ընկար, այդ հետ վերադարձիր, գիտես Մարիամը և Հովսեփն էլ կորսեցին տիրոջ ներկայությունը, երբ որ նրանք ճանապարհ էին գնացել, և նրանք փնտրում էին հարազատների մեջ, փնտրում էին բարեկամների մեջ, երբեք չփնտրես տիրոջդ հարազատների բարեկամների մեջ, որովհետև նրանք տիրոջը գտան հոր տան մեջ, հիշիր, որտեղ կորցրեցիր և վերադարձիր հոր տուն, եթե կորցրել ես,
իրոշ ներկայությունը, վերադարձիր նա տան մեջ ապրում, հոր տան մեջ, եվ հանկարծ չստացի, որ դու ճանապարհ ես դուրս եկել, ճանապարհ ես գնում, երեք օրյա ճանապարհ, քայլում ես, եվ Տերը քո հետ, դու չես էլ նկատել, ինչպես որ Մարիամի և Հովսեփի կյանքում եղավ, երեք օր քայլես ու չնկատես, որ Տերը քո հետ չի, գիտես, ողբերգական է, վերադարձիր խնդրում եմ, ով որ կորցրել է Տիրոջ ներկայությունը, վերադարձիր Տիրոջ ներկայության մեջ, Եվ ով որ կասի այստեղ է Տիրոջ Տերը, այնտեղ է Տերը, այսպես կգա, ոչ, Տիրոջ խոսք ասում է, որ Տիրոջ թագավորությունը քո ներսում է, նա արտաքինից չի գալիս, այն քո ներսում է, քո ներսում փնտրիր, որտեղ ես պահել, ինչպես ես լրացրել նրա ձայնը, եթե շատ ժամանակ նա խոսում է, և երբ որ մենք լրացնում ենք նրան, նա կլրի, Նա կսպասի մինչև որ նորից կանչես, կանչիր նրա անունը, կանչիր ասա Հիսուս, ներեգություն եմ խնդրում իմ չարածնի համար, ներեգություն եմ խնդրում, որ շատ ժամանակ լրացրել եմ քո ձայնը, դու խոսել ես, բայց ես փակել եմ քո բերանը, թույլ չեմ տվել, որ դու խոսալով իմ կյանքի մեջ արարես, եվ եթե այդպես ա, ներեգություն խնդրի վերադարձիր, Տեր, մենք ապաշխարում ենք, Ապաշխարում ենք մեր արածների և չարածների համար։ Ապաշխարում ենք ներեգություն ենք խնդրում, որ երբեմն այո տխրեցնում ենք քեզ։ Եվ որ դու կանչում ես մեզ այն ծածուկ սենյակը, մենք լրացնում ենք քո ձայնը։ Մենք ուրիշ բաներով ենք սկսում ես զբաղեցնել։ Եվ որ դու կանչում ես աղոթքի, մենք փախնում ենք։ Եվ որ դու կանչում ես եկեղեցի, մենք փախնում ենք։ Եվ որ դու կանչում ես քո խոսքի մեջ սուզվելու, խորասուզվելու, մենք ինչ-որ ուրիշ բաներով ենք զբաղվում, Դերիր մեզ, Տեր, և վերականգնիր։ Դերիր մեզ, եթե ինչո մեկին նեղացրել ենք, տուր մեզ ուժ, համարձակություն, ներեգություն խնդրենք։ Ներիր մեզ, Տեր, որ մենք ինչո մեկին վիրավորել ենք, տուր մեզ ուժ, համարձակություն, ապաշխարենք և քո առաջ և այդ մարդու առաջ։ Ներիր մեզ մեր անհնազանդությունը, մեր անտարբերությունը, մեր նախանձն ու ատելությունը, ներիր մեր չար լեզուները, չար խորհուրդներն ու միտքը, ներիր մեզ, և նորոգիր մեզ մտքով, նորոգի մեր անձերը, մեր կյանքերը, և փառավորվիր մեր կյանքերի մեջ, հալելույա Տեր, ես օրհնում եմ այս հացը, որն է քո մարմինը, և Տեր իմ Աստված, դու մեզ է գիտակցությունը, որ մենք մոտիկանում ենք քո մարմնին, ես օրհնում եմ գինին, որն է քո արյունը, որ դու թափեցիր Տեր խաչի վրա ամեն մեկիս համար, և այս արյունով դու գնեցիր մեզ, դու կյանք տվեցիր մեզ, նոր կյանք տվեցիր մեզ, որ այս արյան շնորհիվ մենք փրկագնվեցինք, որ այս արյան շնորհիվ Տեր իմ Աստված ճեղքվեց վարակույրը, պատրվեց վարակույրը, Եվ այժմ Սուրբ Հոգի դու բնակվում ես մեր մեջ։ Շնորհակալ եմ իմ Սուրբ Աստված քո կատարած աշխատանքի համար, որ դու քո արյունով բարձրացար երկինք, սրբության սրբոց, և քո արյունը ցույց տվեցիր հոր, ասեցիր այլևս Հայր, այսուհետ իմ արյունը բարեխոսելու, իմ արյունը բարեխոսելու, որովհետև քո արյունը շատ ավելի ընտիր արյուն է, քան Հաբելի արյունը, որովհետև Հաբելի արյունը բողոքում է, իսկ քո արյունը բարեխոսում է, Տեր շնորհակալ ենք քո թափած արյան համար, քո հոգու համար, որը որ դու տվեցիր, և չափով չէ, որ դու տվեցիր, աղոթում ենք Տեր, որ դու օգնես մեզ, որ մենք զորավոր կյանք վարենք քո մեջ, գիտակցենք քո արյան զորությունը, քո Սուրբ Հոգու զորությունը, քո վերքերի զորությունը, հալելույա, փառավորվիր և մեծարվիր, Հանուն հոր որդու և Սուրբ Հոգու, ամեն։